Էս ես ուզում եմ, էս շատ կարևոր արձանագրենք։ Էն որ մեր էն հեռավոր գյուղացին գիտելիքի պակաս ունի, էդ նրանից ա, որ մենք տգետ ենք։ Ուրիշ ոչ մի պատճառ դրա համար չկա։ Բայց գյուղացին որտեղ է գիտելիք ունենալու, եթե 30 տարի իր գյուղում չկա մանկապարտեզ, չկա դպրոց։ Չկա ճանապարհ, որով գիտելիք գնա, հասկանում եք։ Գիտելիքն էլ ա ֆիզիկապես շարժվում։ Ո՞նց էր այդ գիտելիքը այդ գյուղացուն հասնելու։ Հիմա էլ ասում ենք YouTube-ում դնենք, ընդ ինտերնետ կա, կոմպյուտեր կա, որ YouTube-ում դնենք։ YouTube-ում մենք կդնենք, մենք կնայենք, կասենք, էս ինչ լավ բան ենք արել։ Ու սա մեր պետական համակարգի ամենամեծ պրոբլեմն է։ Ու մեծ-մեծ խոսանք։ Ու մեր 30 տարվա պատմությունն է սրա մասին։ Վերջին 7 տարվանը առավել եւս։ Ու մենք եթե սա չխոստովանենք, չի ստացվելու ոչ մի բան։ Այդքան կլինի, այդքան ծրագիր, ծրագիր։ Ես 5 տարի ինչ եմ ասում, ժողովուրդ, ձեզ։ Ասում եմ, այդ ծրագրերը, որ ընդունում ենք, ես հետո գնում եմ, մի տեղ կանգնում եմ, ասում եմ, ժողովուրդ, տեղյակ եք, ոչ մեկ տեղյակ չի, այս նիստում, եթերում, աշխատանքային ֆորմատները չեմ ասում, քանի անգամ ասած կլինեմ։